Այսպիսով 2009 թվականի դեկտեմբերի 4-ին Հայաստանի Հանրապետության առաջին ատյանի դատարաններից մեկը, իդեմս դատավոր Կարինե Պետրոսյանի, կայացրեց իր վճիռը Արարատ կենտրոնի հայցով։ Հայցը, հիշեցնեմ, վերաբերում էր ցեղասպանության ժխտման հրապարակում թույլ տալու դեմ Հայաստանում։ Կովկասի ինստիտուտը հրապարակել էր մի հոդված, որտեղ ուղղակիորեն ժխտվում էր հայոց ցեղասպանությունը, հայոց ցեղասպանություն բառը 34 անգամ ներկայացված էր ճակերտների մեջ, այսինքն հեգնանքով և կասկածանքով, բազմիցս ուղիղ տեքստով դարձյալ ժխտվում էր հայոց ցեղասպանությունը։ Հայաստանի Հանրապետության առաջին ատյանի դատարանը համարեց, որ այստեղ որևէ խնդիր չկա, և կայացրեց իր վճիռը, որով մեր հայցը պարզապես քննության չառնվեց, այսինքն Արարատ կենտրոնը զրկվեց իր տեսակետները, իր փաստարկները և փաստերը դատարանում ներկայացնելու հնարավորությունից անգամ։ Այս իրավիճակին ես կարծում եմ պարտադիր է տալ լրացուցիչ գնահատականներ։ Այդ գնահատականները դեռևս խորությամբ կտրվեն, սակայն այս պահին համառոտակիորեն մի քանի խոսք այնուամենայնիվ պետք է ասել։ Իհարկե, դատական առումով այս վճիռը մեզ համար ստեղծեց լրացուցիչ նախադրյալներ վերջնական հաղթանակի հասնելու համար այս գործով։ Եթե այդ հաղթանակի մենք չհասնենք Հայաստանի Հանրապետության դատարաններից որևէ մեկում, որովհետև մենք բողոքարկելու ենք վերաքննիչ դատարան, այնուհետև վճռաբեկ, եթե այս դատարաններում մեր հայցը նույն անլուրջ վերաբերմունքին արժանանա, ապա Ստրասբուրգում գործող մարդու իրավունքների դատարանում համոզված եմ մեր ունեցած այսօրվա տվյալներով մենք հասնելու ենք փայլուն հաղթանակի։ Դա գուցե տևի որոշ ժամանակ, որոշ ճանք պահանջի, որոշ միջոցներ, բայց այն անհրաժեշտ է լինելու, որովհետև սա նախադեպային խնդիր է, այս խնդիրը վերաբերում է ոչ թե միայն Կովկասի ինստիտուտին, որը այստեղ իրականացրել է այդ տիպի մի հրապարակում, այլ վերաբերում է Հայաստանում սկիզբ առած ցեղասպանության ժխտման երևույթին։ Արդեն իսկ Հայաստանում ունենք մի շարք նման դեպքեր, հետևաբար կարևոր չի, թե այս դեպքն է, թե այն դեպքն է, որևէ դեպքը սրանցից պետք է լինի նախադեպ, ծառային նախադեպ, արգելելու համար Հայաստանում իսպառ երբևէ հայոց ցեղասպանության ժխտումը և պատժելու համար ժխտողին։ Սակայն, ինչպես ասացի, առաջին ատյանի դատարանը, իդեմս դատավոր Կարինե Պետրոսյանի, որոշեց, որ Հայաստանում կարելի է ազատորեն հրապարակել ժխտողական գրականություն։ Մենք պետք է դիտենք այս վճիռը ընդհանուր Հայաստան-Թուրքիա հարաբերությունների ներկա փուլի մեջ։ Պետք է դիտենք տխրահարճակ արձանագրությունների համատեքստում, տխրահարճակ ֆուտբոլային դիվանագիտության ծիրի մեջ։ Եվ այդ դեպքում ամեն ինչ ընկնում է իր տեղը։ Այնքանով, որքանով ֆուտբոլային դիվանագիտությունը իր սկզբնավորման օրից խախտում էր հայ ժողովրդի արժանապատվությունը, այնքանով, որքանով ապրիլի 23-ին հրապարակված ճանապարհային քարտեզը խախտում էր հայ ժողովրդի ազգային արժանապատվությունը, այնքանով, որքանով օգոստոսի 31-ին նախաստորագրված և հոկտեմբերի 10-ին ստորագրված արձանագրությունները խախտում էին Հայաստանի Հանրապետության հիմնարար սահմանադրական սկզբունքները, այդ թվում սահմանադրության մեջ ներառված
այն պահանջը, որ արտացոլված է Հայաստանի անկախության մասին հռչակագրում դեռևս, այսինքն, որ Հայաստանի Հանրապետությունը սատար է կանգնում հայոց ցեղասպանության ճանաչման. Այս բազմաթիվ հիմնարար սահմանադրական և օրենսդրական սկզբունքներ խախտելուց հետո հերթը բնականաբար պետք է հասներ նաև մյուս ոլորտներին, որովհետև տեղի է ունենում կապիտուլյանտական գործընթաց։ Հայաստանի Հանրապետությունը գնում է կապիտուլյանտական քայլերի, որոնք չեն կարող լինել ընդամենը պարզապես մի անգամ թղթի վրա արձանագրված։ Այդ քայլերը նախատեսում են քաղաքականության ամբողջական փոփոխություն Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգությունը շոշափող բազմաթիվ հարցերում։ Եվ ահա այս վճիռը առաջին ծիծեռնակներից է այդ որդեգրած քաղաքական ուղու, այն ուղու, որը տանում է Հայաստանը, ես չեմ վախենում այդ բառը գործածելուց, կործանման, ընդ որում արագընթաց կործանման։ Հիմա չքննեմ հայ-թուրքական թշնամական հարաբերությունների, որովհետև օբյեկտիվորեն դրանք թշնամական հարաբերություններ են, պարզապես մի կողմը որոշել է ենթարկվել կապիտուլյացիայի, սակայն դրանով իսկ մյուս կողմի թշնամությունը չի դադարում։ Ընդհակառակը, Թուրքիան էլ ավելի մեծ հնարավորություններ է ձեռք բերում Հայաստանին հեշտությամբ ջախջախելու համար։ Կլինի այդ ջախջախումը պատերազմի դաշտում Ադրբեջանի միջոցով, կլինի այդ ջախջախումը տնտեսական, Հայաստանի տնտեսական գաղութացման միջոցով, կլինի այն մշակութային ներխուժման, դեմոգրաֆիական ներխուժման միջոցով, դա արդեն այլ հարց է, բայց կապիտուլյացիայի դիմելով Հայաստանը համաձայնվում է ենթարկվել թուրքական պահանջներին։ Հիմա այս ամբողջ կառուցվածքը ես չեմ քննի, այդ մասին բազմաթիվ ուսումնասիրություններ եմ հրապարակել, կանդրադառնամ միայն հայոց ցեղասպանության ժխտման խնդրին։ Ինչպես է վերաբերվում այդ խնդրին այս փուլում Թուրքիայի պետությունը և ինչպես է վերաբերվում այս փուլում Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը։ Թուրքիան օրենսդրորեն արգելում է հայոց ցեղասպանության ճանաչումը իր քրեական օրենսգրքի 301 հոդվածով, ևս 1-2 հոդվածներ կան, որոնք խոչընդոտում են դրան։ Ուրեմն, օրենսդրորեն ամեն ինչ այնտեղ պարզ է։ Այն ենթահանձնաժողովը պատմաբանների, որ պետք է գործի, այդ ենթահանձնաժողովում աշխատելու գնացող թուրք մասնագետները ի սկզբանե արդեն իսկ ունեն օրենսդրական արգելք ճշմարտությունը անկեղծորեն քննելու հարցում։ Այսինքն, այդպես է Թուրքիան ուղարկելու իր պատմաբաններին այդ հանձնաժողով։ Քարոզչական դաշտում Թուրքիան շարունակում է ամենաակտիվ կերպով և միջազգային ասպարեզում, և Թուրքիայում, և արդեն բուն Հայաստանի Հանրապետությունում իրականացնել ցեղասպանությունը ժխտող գործողություններ, քարոզչություն։ Դրանցից մեկն էլ, մի օրինակն էլ, Կովկասի ինստիտուտի հրապարակած այս գիրքն էր, և բացի այս գրքից այն գիտաժողովը, որը Երևանում գրանցված Կովկասի ինստիտուտը իրականացրել էր Ստամբուլում։ Այդ գիտաժողովը կազմակերպել էր Ստամբուլում, հրավիրելով այնտեղ միջազգային հարցերով տարբեր երկրներից մասնագետների, որտեղ նույնպես հնչել էր հայոց ցեղասպանությունը ժխտող տեսակետ։ Եվ այդ տեսակետը որևէ կերպով ոչ գրքում, ոչ էլ գիտաժողովի ժամանակ չի հերքվել։ Ուրեմն, մենք նայցինք, օրենսդրականը Թուրքիայում պարզ է, քարոզչականը պարզ է։ Միաժամանակ Թուրքիան, մտնելով Հայաստանի հետ այս բանակցություններ կոչվածի մեջ, պահանջում է Հայաստանի ղեկավարությունից ենթարկվել իր բոլոր ներկայացված
զրույցներին, ենթարկեցնել Հայաստանի Հանրապետության արտաքին և ներքին քաղաքականության մի շարք կարևորագույն ուղղություններ, այդ թվում ցեղասպանության ճանաչման հարցով, Թուրքիայի շահերին. Այսինքն Թուրքիան փորձում է փուլ առ փուլ հասնել Հայաստանի գաղութացմանը. Այժմ տեսնենք, ինչպիսի իրավիճակ է Հայաստանի Հանրապետությունում, ցեղասպանության, միջազգային ճանաչման, ինչպես նաև ցեղասպանության ժխտման դեմ պայքարի հարցում. Ինչպիսին է Հայաստանի Հանրապետության պետական քաղաքականությունը այս հարցերում. Տեսնում ենք, որ միջազգային ասպարեզում Հայաստանի Հանրապետությունը այլևս որևէ լուրջ գործողություններ չի իրականացնում ցեղասպանության ժխտման դեմ, առհասարակ, ի դեպ չի էլ իրականացրել այս վերջին երկու տասնամյակի ընթացքում լուրջ գործողություններ երբեք էլ չի իրականացրել, սակայն այժմ մենք տեսնում ենք, որ ընդհանրապես մարել է որևէ նշույլ, որ Հայաստանի Հանրապետությունը այդ գծով շահագրգռված է։ Ուշադրություն չպետք է դարձնել այն հայտարարություններին, որոնք հնչում են այս կամ այն սփյուռքահայերի հետ կազմակերպված ինչ-որ հավաքներում, օրինակ Աշնանը սեպտեմբերի վերջին Հայաստանում կազմակերպվեց հայ իրավաբանների հետ մի մեծ հանդիպում, որտեղ Հայաստանի Հանրապետության վարչապետը, սփյուռքի նախարարը կոչ արեցին նրանց, որպեսզի նրանք աշխատեն հայոց ցեղասպանության հարցի իրավական կողմերը ուսումնասիրելու և այնտեղ ինչ-որ նոր ելքեր գտնելու ուղղությամբ։ Իհարկե այս ամեն ինչը բլեֆ է, որովհետև տեսնում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում օրենքներ կան արդեն, որոնք շրջանցվում են, որոնք անտեսվում են և չեն գործում։ Այն հայցը, որ մենք ներկայացրել էինք, այդ հայցով Հայաստանի Հանրապետության պետությունը ինքը պետք է մտներ արդեն ոչ թե քաղաքացիական հայցով, այլ մեր քրեական օրենսգրքի 397.1 հոդվածով նախատեսված է պատիժ ցեղասպանությունը հերքելու, մեղմացնելու, արդարացնելու համար, սակայն այս ամեն ինչը չի արվում։ Ինչպես նաև մեր հայցադիմումում նշված փաստարկները ուղղակի անտեսվեցին, փաստարկներ, որոնք վերաբերում էին Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգությանը, հայ ժողովրդի արժանապատվությանն ու պատվին, Հայաստանի բնակչության հանրային շահին, այս բոլորը անտեսվեց, շրջանցվեց, լրացվեց։ Հետևաբար օրենսդրական դաշտում Հայաստանում տիրում է արդեն իսկ այս հարցով գաղութացման տրամաբանությունը։ Քարոշչական ասպարեզում այս դատական վճիրը ցույց տվեց, որ շարունակվում է քարոշչական շրջափակումը և քարոշչական պատերազմի եղանակներով շարունակվում է նաև առաջ տարվել թուրքական տեսակետների ընդունելությունը կամաց-կամաց մեծացնելու ուրեմն քաղաքականություն է տարվում։ Արարատ կենտրոնը երբևէ որևէ հեռուստաընկերությունով Հայաստանի Հանրապետության հնարավորություն չի ունեցել ներկայացնելու իր տեսակետները, մինչդեռ պատասխանող կողմը, Կովկասի ինստիտուտը, իդեմս նրա տնորեն Ալեքսանդր Իսկանդարյանի, բազմից է այդ հնարավորությունն ունեցել և այդ հարցով ելույթ ունենալու, և հայ-թուրքական ներկա գործընթացի հարցով և Արցախի խնդրով։ Հենց թեկուզ միայն մի փաստ, դատավճռի հրապարակման օրը դեկտեմբերի 4-ին Ալեքսանդր Իսկանդարյանը հրավիրված էր ուղիղ եթերով հանդես գալու ոչ թե մաքուր պետական մի հերոստա ալիքով, այլ հայ հեղափոխական դաշնակցությանը հարող երկիր մեդիա հեռուստաընկերության եթերով, ինչպիսի հնարավորություն կրկնում եմ երբեք չի ստացել Արարատ կենտրոնը, մասնավորապես այս հայցի գծով, մասնավորապես հայ-թուրքական արձանագրությունների նախաստորագրումից սկսած մինչև այսօր։
Ուրեմն քարոշչական դաշտում տիրում է ահա այսպիսի շրջափակման եւ լրացնելու լրության պարույրով պատելու իրավիճակ։ Փաստորեն Հայաստանում լայն հնարավորություններ են ստեղծված թուրքական քարոշչությունը առաջ տանելու համար։ Դուք բազմիցս կարող եք լսել, ինչպես են մանրամասնորեն ներկայացնում թուրք տեսաբանների, վերլուծաբանների կամ մեկնաբանների տեսակետները Հայաստանի հեռուստաընկերությամբ, ամենայն մանրամասնությամբ։ Այսպիսով Հայաստանի Հանրապետությունը կամաց-կամաց սկսում է ենթարկվել թուրքական պահանջներին և կատարել այնպիսի զիջումներ, որոնք բերելու են Հայաստանի փուլային գաղութացմանը։ Այս առումով Հայաստան-Թուրքիա ներկա միջպետական գործընթացը այլ բան չէ, քան Հայաստանի Հանրապետության փուլային գաղութացման գործընթաց։ Գաղութացում բառը ես չեմ օգտագործում հենց այնպես, որովհետև հարվածները, որոնք հասցվում են, ուղղված են առաջին հերթին հայ ժողովրդի արժանապատվության դեմ։ Ջարդելով հայ ժողովրդի արժանապատվությունը, ջարդելով հայ ժողովրդի ինքնության ամուր համակարգը, հնարավոր կլինի իրականացնել արդեն գաղութացումը բոլոր մնացած բնագավառներում, քաղաքական, տնտեսական, մշակութային, հոգեբանական։ Այդ ուղղությամբ կատարվում են լայն աշխատանքներ։ Հենց այն միայն, որ մեզ ուզում են ներկայացնել, թե կան մահմեդական հայեր, որոնք ընդունում են Թուրքիան որպես իրենց հայրենիք, որոնք որևէ խնդիր չեն տեսնում Թուրքիայի հետ, թուրքական մշակույթի, հայոց ցեղասպանության խնդրի հետ, այդ միայն ցույց է տալիս արդեն, թե ուր են ցանկանում հասցնել մեզ որոշ հեղինակներ այս գաղութացման քաղաքականության։ Ուզում են հասցնել հենց Հայաստանի Հանրապետության բնակչությանը մոտավորապես այնպիսի մի հոգեվիճակի, ինչպիսի հոգեվիճակ ունեն վաղուց իսկ թուրքացած, նախկինում հայկական նախապապեր ունեցող բեկորները։ Ահա այս խնդիրներն են, որ դրված են այժմ Հայաստանի բնակչության առջև և ամբողջ հայ ժողովրդի առջև, որոնք մենք պետք է շատ պարզ պատկերացնենք։ Հուսահատվելու համար ես հիմքեր չեմ տեսնում, ճիշտ է, իրավիճակը շատ բարդ է, սակայն մենք դեռ չենք օգտագործել բոլոր հնարավոր օրինական միջոցները այս գաղութացման սողացող և կամաց-կամաց արագացող գործընթացը կանգնեցնելու համար։ Դատական կարգով մեր իրավունքների պաշտպանությունը ես համարում եմ ամենահզոր միջոցներից մեկը, որ մենք դեռևս չենք օգտագործել։ Այդ լծակը պետք է օգտագործել ամենայն արդյունավետությամբ և գնալ մինչև վերջ։ Այս հարցում հույս ունեմ, որ Արարատ կենտրոնը կստանա բոլոր հայրենասեր հայերի աջակցությունը։ Շնորհակալություն։